Բարձր դատարան, թույլ տվեք ներկայացնել Հայաստան դաշինքի կողմից ներկայացված դիմումը ընտրական արդյունքների վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից հունիսի 27-ին ընդունված որոշման սահմանադրականության վերաբերյալ եւ խնդրելով սահմանադրական դատարանին լուծել սույն ընտրական վեճը։ Կարող եմ ասել, որ մեր դիմումը ներկայացված է երկու խումբ հարցերից։ Հարցեր, որոնք կարելի է բաժանել քանակական եւ որակական բնույթով։ Ուզում եմ ասել նաեւ, որ պատահական չէ, որ մեր դիմումում ոչ թե դիտարկվում է այսպես կոչված տեխնիկական հուն քվեարկության օրվա խնդիրներ կամ քվեարկության օրվան նախորդող հարցերը։ Մենք փորձել ենք հարցերին մոտենալ իրավահարաբերության կամ ընտրական պրոցեսի ծագման ամենասկզբից։ Իսկ այնպես է ստացվել, որ իսկապես ընտրական պրոցեսի ծագման ժամանակացույցը, իրավահարաբերությունները եղել են առավել քան անհասկանալի եւ սահմանադրական գործընթացների տեսանկյունից առնվազն մտահոգիչ։ Բայց մինչ այդ, ուզում եմ բոլոր դեպքերում անդրադառնամ սույն գործով սահմանադրական դատարանի հենց լիազորությունների վերաբերյալ որոշակի հարցադրումների ներկայացնելով իմ դիրքորոշումը։ Շատ հետարքիր էր, երբ զեկուցողին, բարձր դատարանի դատավոր պարոն Շաթիրյանին հնչեցին մի քանի հարցեր, այդ թվում սույն գործընթացի ընթացքում կամ սույն գործով արդարադատություն իրականացնելու ընթացքում ինցիդենտ կերպով սահմանադրականության հարցի գնահատման տեսանկյունից։ Իմ դիրքորոշումը այն է, որ միանշանակ նշված գործով պետք է իրականացվի նաև կիրառված նորմերի, այդ թվում ընտրական օրենսգրքի վերաբերելի դրույթների սահմանադրականության գնահատում։ Եթե ոչ ամբողջ ծավալով, ապա առնվազն ընտրական օրենսգրքի դրույթների բացահայտման տեսանկյունից, դրանց սահմանադրաիրավական բովանդակության բացահայտման։ Բայց մյուս կողմից, կարծում եմ բոլորի համար էլ նորություն չէ, որ սահմանադրական դատարանը իրականացնում է սահմանադրական արդարադատություն, ապահովելով սահմանադրության գերակայությունը։ Եվ նշված դեպքում առնվազն, եթե նույնիսկ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի 77-րդ հոդվածում տեխնիկական իմաստով դրա մանրակրկիտ ձևակերպումը առկա չէ, առնվազն կարող ենք դիտարկել միջազգային փորձում, այդ թվում օրինակ գերմանական սահմանադրական արդարադատության տիրույթում հայտնի competence սկզբունքի լույսի ներքո, այսինքն ինքը հենց սահմանադրական դատարանը երաշխավորում է իր կոմպետենցիան։ Հայաստանի Հանրապետության սահմանադրական արդարադատությունում այս մոդելը նորություն չէ։ Երբեք Հայաստանի Հանրապետության, կարելի ասել, սահմանադրական արդարադատության մեջ սահմանադրական դատարանը կաշկանդված չի եղել։ Ընտրական վեճերի վերաբերյալ չեմ կարող ճասել, որ որոշակի սահմանափակ մոտեցումներ դրսևորվեն։ Ավելի շատ օրինականության վրա շեշտադրումը դնելով, բայց մեկ հանգամանք, որը կարծում եմ նորություն չէ մասին օրից։ 2018 թվականին ընդունված սահմանադրական դատարանի մասին օրենքը էական փոփոխություններ կարելի ասել ներկայացրեց, այդ թվում 77-րդ հոդվածով նախատեսել դրանով իսկ ապացուցման բեռի տեղափոխման տեսանկյունից, թե առհասարակ նաև որոշակի գործիքակազմի։ Ի վերջո նախկինում երբևէ մենք չենք պատկերան համակարգի վերալ հարց, դրանք հարցեր են, որոնք նախկինում երբեք չի էլ ունեցել հնարավորություն սահմանադրական դատարան։ Այդ թվում սահմանադրական դատարանի իրավազորության լիազորությունների հետ կապված ես գտնում եմ, որ տվյալ դեպքում սահմանադրական դատարանը, այո, պետք է իրականացնի նաև ընտրական օրենսգրքի ինցիդենտ կերպով սահմանադրականության գնահատում, որտեղ ընտրական օրենսգրքի նշված դրույթները որևէ այլ իրավիճակում չեն կարող կիրառված լինել դիմող սուբյեկտների նկատմամբ։ Այսինքն իրավիճակը հարթ հակը նշվածը իրացնելու համար հենց այս 3-րդ հոդվածով նախատեսված վեճի լուծումն է։ Մյուս հանգամանքը, որը ուզում եմ անդրադարձ կատարել, բոլոր դեպքերում նաև 3-րդ անձը նշված հարցին ևս անդրադարձ է կատարել, նշելով, թե առհասարակ որ դեպքերում է, որ ընտրությունների արդյունքներով ընդունած որոշումը պետք է ճանաչվի անվավեր։
Հղումը տրվել է սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի 77-րդ հոդվածի 14-րդ մասը։ Մինչդեռ 77-րդ հոդվածի 14-րդ մասը վերաբերում է սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի նույն հոդվածի 13-րդ մասի երկրորդ կետի Ա ենթակետը իրացնելուն։ Ես սա ակեմ ուզում ընդգծել բարձր դատարան, որովհետև մշտապես եղել է այդպիսի տպավորություն, որ սահմանադրական դատարաններով վեճի լուծման համար մշտապես պետք է լինի հետևյալ ձևակերպումների խումբը, որ ենթադրենք ընտրախախտումները ունեցել են կազմակերպված, զանգվարքային փոխկապակցության մասին 7-րդ հոդվածի սահմանության խախտման մասին եւ այլն։ Հենց 14-րդ մասը ուղղակիորեն նշում է, որ դա վերաբերում է ընտրության արդյունքներով ընդունված որոշման անվավեր ճանաչմանը եւ անվավեր ճանաչելով ընտրության արդյունքները առհասարակ։ Սա միայն այս հանգամանքին է վերաբերում։ Իսկ արդեն կարծում եմ բնական է, որ մյուս որոշումների տեսանկյունից ապացուցման շեմը նաև սահմանադրական դատարանի կողմից գնահատման տեսանկյունից առնվազն նվազման տրամաբանության պետք է լինի։ Այսինքն նույն շեմը, որը կիրառելի է ամենաինտենսիվ միջամտությունը իրականացնելու համար ընտրության արդյունքներով, չի կարող նույնությամբ տարածվել ավելի նվազ ինտենսիվության հարցերին։ Այս հարցին ես չէի անդրադառնալ, եթե երրորդ անձի կողմից նշվածին անդրադարձ չլիներ, հենց կարելի ասել դրանով անդրադառնալով նաև Հայաստան դաշինքի կոմից ներկայացված դիմում։ Հիմա անդրադառնամ առաջին հարցին՝ բարձր դատարան։ Ինչով էր պայմանավորված նաև Հանրապետության նախագահի կողմից գործողությունների վարքագծի եւ այդ թվում միացանք այն միջնորդությանը, որ Հանրապետության նախագահ անդես կա որպես ՎԿ սահմանադրական դատարան։ Մարտի 18-ին ընտրությունները եղել են հունիսի 20-ին, բայց մարտի 18-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ 2021 թվականի հունիսի 20-ին տեղի կունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Այստեղ շատ կարևոր է, ոչ թե վերջինս կարելի ասել ստանձնել է Հանրապետության նախագահի կողմից հայտարարությունները փոխանցելու գործընթաց, այլ հայտարարել է իր անունից։ Դա կարծում եմ ակնհայտ է, որ նույն երևույթը չէ։ Ես կարող եմ չունենալ լիազորություն, գնամ տարբեր մարդկանց հետ քննարկումներ ունենամ, առաջարկություններ անեմ, բայց եթե ես չունեմ լիազորություն, ես չեմ կարող դա հայտարարողը լինեմ։ Իսկ հայտարարողը կարծում եմ շատ պարզ եւ հստակ գրված է սահմանադրությամբ, որ Հանրապետության նախագահ։ Բայց Հանրապետության նախագահ մարտի 18-ին նման հայտարարությամբ հանդես չի եկել, նման մամլո հաղորդագրություն չի տարածել, ոչ էլ որևէ նման պաշտոնական հաղորդագրություն է տարածել։ Կարծում եմ նաեւ մի պարզ պատճառով, որ նման իրավահարաբերություն գոյություն ուներ։ Իսկ ի վերջո արտահերթ խորհրդարանական ընտրությունների օր նշանակվում է կրկին կոնկրետ հինգերի առկայության դեպքում, այլ ոչ թե պարզապես Facebook-յան հայտարարությամբ։ Կներեք բարձր դատարան, բայց դա է եղել իրականությունը։ Բացի այդ, ուղղակի տարակուսանք է առաջացնում այն իրավիճակը, որ նույն սահմանադրական դատարանն էլ ՍԴ-ո 15-18 որոշմամբ, բացահայտելով Հանրապետության նախագահի լիազորությունները, պարտադիր լիազորությունների շարքում դասելով նաև հենց ընտրությունների, արտահերթ ընտրությունների օրը նշանակելու լիազորությունը, փաստացի ունեցել ենք իրավիճակ, որ Հանրապետության նախագահը դրանից զրկված է եղել։ Հիմա եթե հարց է առաջանում, մարտի 18-ից ինչքան նախորդող ժամանակահատվածում է այդ պայմանավորվածությունը եղել։ Ես լսեցի, որ երրորդ անձի ներկայացուցիչը կարծես դրականի լույսի ներքո էր նշվածը ներկայացնում, բայց ինձ մոտ ուղղակի հարց է առաջանում, այդ ինչպես կարող է նշվածը դրական լույսի ներքո դիտարկվել։ Եթե դու գիտակցում ես, որ այդ ուժը կարող է եւ հրաժարվել արտահերթ ընտրություններ նախաձեռնելուց, քանի որ մարտի 18-ին չկար դրա ոչ մի նախադրյալ, այլ միայն բանավոր խոսք էր, եւ կարող է չհրաժարվել։ Հետեւաբար այն, որ երրորդ անձը, որը ներկայացնում էր նաեւ հենց այս գործընթացի նախաձեռնող ուժին, կարող էր իր վարկագիծը կանխատեսել, այո, կարող էր։ Հանրապետության նախագահը կարող էր այս իրավիճակում հանդես գալ որպես անկախ արբիտր, այո, կարող էր։ Հանդես եկել է, կարծում եմ, պարզ է, որ եթե հունիսի 20-ը հայտարվել էր վարչապետի կողմից, հետո նույնությամբ հայտարարվում է Հանրապետության նախագահի կողմից, առնվազն մի քիչ հարցական կարող է այստեղ լինել։ Մյուս հանգամանքը
Վերաբերում է իրավիճակին, որը կարելի ասել այսպես տրամաբանորեն շարունակվում է։ Մարտի 18-ից հետո մյուս օրը, որը փաստացի դեռ արտահերթ խորհրդարանական ընտրությունների օրվա հենց իրավիճակը չէ, գործընթացը նախաձեռնված չէ, բայց վերաբերում է 2021 թվականի ապրիլի 25-ին, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է հրաժարական տալու մասին, բայց միաժամանակ նաև հայտնում է, որ ինքը շարունակելու է իր պարտականությունները կատարել։ Արդին հայացքից, նաև ծանոթանալով երրորդ անձի դիրքորոշմանը, տպավորությունը ինձ մոտ առաջանում, որ ինչև որ 2018 թվականի նման վարկագիծ ևս դրսևորվել էր, դա իրենից որևէ խնդիր չի առաջացնում։ Բարձր դատարան, մենք պնդում ենք, որ սա ոչ միայն խնդիր է առաջացնում, այլ ակնհայտ խնդիր է նաև սույն դիմումում ներկայացվող վարչական ռեսուրսի չարաշահման հիմնախնդրի և ընտրախախտման հետ։ Այսինքն բնավ պատահական չէր, որ հրաժարական ներկայացնելով, այսինքն անձը իր կամահայտնությունը հայտնելով պաշտոնից հրաժարվելու, բոլոր դեպքերում շարունակում է պաշտոնավարել, մնում է այդ պաշտոնին և նաև ամբողջ արտահերթ խորհրդարանական ընտրությունների գործընթացում ևս լինում է վարչապետի պաշտոնատարի կարգավիճակով։ Հիմա այստեղ հարց է առաջանում, ի վերջո սահմանադրության 158-րդ հոդվածը բավականին հստակ հիմքեր է նախատեսում կառավարության հրաժարականի հիմքերի վերաբերյալ։ Իդեպ մեր դիրքորոշումը այն է, որ այդ 5 հիմքերից բացառությամբ 1-ի վարչապետի կողմից պաշտոնակատարի կարգավիճակով շարունակելը պաշտոնավարումը խնդիր չի առաջացնում։ Բացառությամբ այդ 1 կետի, որն էլ հենց հանդիսանում է վարչապետի կողմից հրաժարական ներկայացնելը։ Հիմա ենթադրենք, եթե կառավարությունը վստահություն չեն հայտնում, և այդ դեպքում կառավարությունը ստիպած հրաժարական է տալիս, վարչապետն էլ շարունակում է լինել պաշտոնակատար, այստեղ ես խնդիր չեմ տեսնում, որովհետև վարչապետի կամ կառավարության ընդհանրի կոմից կամահայտնություն պաշտոնից հրաժարվելու չի ներկայացվել։ Ինչդեռ այս դեպքում հենց ուղղակիորեն է ներկայացվել, բայց ուղղակիորեն նաև կանխորոշվել է հետագա գործողությունների զարգացումը։ Մյուս կողմից բարձր դատարան, եթե նայում ենք այն ծայրահեղական մեկնաբանությամբ, որն էլ և տեղի է ունեցել իրական կյանքում, որ և վարչապետը հրաժարական է տալի, միևնույն է, որպես պաշտոնակատար շարունակում է պաշտոնավարել, ապա մենք մի հատ հետարքիր իրավիճակում ենք հայտնվում կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքի 6-րդ հոդվածի 2-րդ մասի տեսանկյունից, որը ուղղակիորեն նախատեսում է, որ վարչապետը պարտավոր է հրաժարական ներկայացնել հետևյալ դեպքերում։ Օրինակ, երբ նա կորցրել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը կամ ձեռք է բերել այլ պետության քաղաքացիություն։ Ինչպես նկատեցիք, այս հիմքը վերաբերում է հրաժարական ներկայացնելու, բայց չէ որ հրաժարականը չի նշանակում պաշտոնակատար չմնալ, ոնց տեսել ենք մեր պրակտիկայում։ Հիմա ստացվում է, օրինակ, կարող ենք ունենալ իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը չունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, բայց գիտեք ինչա որ գրված է սահմանադրության մեջ, որ կառավարության անդամները շարունակում են պաշտոնավարել մինչև նոր կառավարության ձևավորումը, վարչապետը միևնույնն է պետք է շարունակի պաշտոնավարել այն պայմաններում, երբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունի։ Սա է այն մեկնաբանությունը, որ մենք տեսել ենք իրական կյանքում, որ կարծում ենք իհարկե որոշակի իրավական աբսուրդի է վերածվում, բայց ունենք այն իրավիճակը, որ իսկապես այս հարցի վերաբերյալ նույնիսկ գլխավոր դատախազի կողմից, երբ դիրքորոշում էր ներկայացվում որոշակի հարթակում, ներկայացվել էր, որ այն իրենից ենթադրում է սահմանադրա իրավական վեճ, արդյոք կարող է լինել պաշտոնակատար, թե չի կարող լինել պաշտոնակատար։ Հիմա բոլոր դեպքերում այս հարցը մենք ոչ թե ներկայացնում ենք այսպես ին աբստրակցիո սկզբունքի լույսի ներքո, այլ սա ներկայացնում ենք ուղղակիորեն կապված ընտրական գործընթացի հետ։ Եվ նաև մյուս կետում դրա վերաբերյալ ավելի մանրամասն կներկայացնեմ, բայց բոլոր դեպքերում բարձր դատարանին ինչ եմ ուզում տեղեկացնել, որ նշված խնդրի վերաբերյալ, հետևելով նաև որ կառավարության կողմից արդեն այդ պաշտոնակատար կարգավիճակում բազմաթիվ որոշումներ են ընդունվում, այնուհետև ստորագրվում Նիկոլ Փաշինյանի կողմից որպես պաշտոնակատարի, մեր կողմից ներկայացվել էր հայցադիմում վարչական դատարան, որը վերաբերում էր առհասարակ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի կողմից նորմատիվ իրավական ակտերը ստորագրելու և հրապարակելու լիազորության նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքին չհամապատասխանելու տեսանկյունից։
Նշվածը ներկայացվել էր վարչական դատարան եւ վարչական դատարանը նշված հայցադիմումը ընդունել է վարույթ, որի վերաբերյալ տեղեկությունները եւս ներկայացված են սույն դիմում։ Գտնում եք, որ նաեւ նշված հաստացի հակասահմանադրական վարքագծով Նիկոլ Փաշինյանը ուղղակիորեն խախտել է ընտրական գործընթացում հավասարության սկզբունքը։ Ուղղակի հավասարության սկզբունքը ոչ միայն խախտել է պարզապես, կարելի ասել, Գովազդի իշխանության ղեկավար պաշտոնի, բարձրագույն պաշտոնի բերումով, այսինքն ունենալով նշված լծակը, այլ նաև կոնկրետ նպատակ է հետապնդել դրանով, փորձելով պահանել պաշտոնակատարի կարգավիճակը, որտեղ ինչպես ներկայացվեց, առնվազն հասկանալի չէ, թե ինչպես է ստացվել, որ բոլոր դեպքերում հրաժարական ներկայացրած սուբյեկտը, ով որ իր կամայությունը հայտնել է հրաժարվելու նշված կարգավիճակից, բայց բոլոր դեպքերում շարունակում է պաշտոնավարել։ Մյուս հանգամանքը արդեն հենց ուղղակիորեն նշվածի հետ կապված վարչական ռեսուրսի չարաշահման հանգամանքն է։ Բայց մինչ դրան անդրադառնալը, ես կցանկանայի բարձր դատարանին ներկայացնել վարչական ռեսուրսի չարաշահման եւ պաշտոնատար անձանց կողմից ընտրական գործընթացին, նախընտրական քարոզարշավին մասնակցելու վերաբերյալ որոշ դիրքորոշումներ, որոնք հնչել են նախկինում։ Օրինակ 2012 թվականին։ Դիրքորոշումներում օրինակ ներկայացված էր հետևյալ մի նախադասությունը՝ համանդրական դատարան հասցեագրված դիմումը։ Դիմողը պնդում է, որ 2012 թվականի մայիսի 6-ի ազգային ժողովի պատգամավորի ընտրությունների նախապատրաստման, նախընտրական քարոզչության ողջ ընթացքում եւ քվեարկության օրվա դրությամբ խախտվել է ընտրությունների անցկացման հավասարության սկզբունքը։ Նշված հավասարության սկզբունքը, որպես խախտված երաշխիք 2012 թվականին, նշված սկզբունքը որպես խախտում հիմնավորելու համար ներկայացվում էր, որ 2012 թվականին Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը ունեցել է հանդիպումներ որոշակի նախընտրական բնույթի։ Մյուս հանգամանքը, որը ներկայացվում է, այն էր, որ նախընտրական գործընթացին ներգրավված են եղել կոնկրետ պաշտոնյաներ։ Օրինակ Սպյուռքի նախարար, գիտության կրթության նախարար, տարածքային կառավարման նախարար, մշակույթի նախարար, էկոնոմիկայի նախարար, ֆինանսների նախարար, արդարադատության նախարար, իդեպ տվյալ դեպքում եւս տեսնում ենք արդարադատության նախարարի, բայց մենք հիմա խոսում ենք ուրիշ ժամանակահատվածի համար։ Սյունիքի մարզպետ, Շիրակի մարզպետ, Գյումրու քաղաքապետ եւ այլն։ Նամ խոսքով բարձր դատարան հենց ինքնին ընտրական գործընթացի հավասարության սկզբունքի խախտում։ Նշված դիրքորոշման հեղինակը իր դիմումում եղել է այսօր բարձր դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը, ով այն ժամանակ ներկայացնում էր ՀԺԿ կոնգրես, եթե չեմ սխալվում, ուժը։ Մայ դիրքորոշման լույսի ներքո ցանկանում եմ զուտ որոշ հանգամանք ներկայացնել այս ընտրությունների վերաբերյալ։ Այսպես, այս ընտրություններին, նախընտրական գործընթացին, երրորդ անձի ուժի ներկայացուցիչ հանդիսացել են վարչապետի պաշտոնակատար, ԱԺ նախագահ, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի պաշտոնակատար, շրջակա միջավայրի նախարարի պաշտոնակատար, վարչապետի աշխատակազմի ղեկավար, վարչապետի գլխավոր խորհրդական, առողջապահության նախարարի պաշտոնակատար, այն նախարարի առաջին տեղակալ, Գեղարքունիքի մարզպետ, Արմավիրի մարզպետ, Լոռու մարզպետ, Շիրակի մարզպետ, Վայոց Ձորի մարզպետ, Արագածոտնի մարզպետ եւ մի շարք այլ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Այս պաշտոնյաներից յուրաքանչյուրը ներգրաված է եղել նախընտրական քարոզարշավի մեջ։ Եթե նշված է ինքնին վարչական ռեսուրսի հավասարության սկզբունքի տեսանկյունից խախտում չէ, հետաքրքիր կլինի լսել բարձր դատարանի դիրքորոշումը։
հատկապես նրա լույսի ներքո, երբ կրկին պետք է ընդգծեմ, անձը հրաժարվում է իր պաշտոնից, հրաժարական է ներկայացնում իր պաշտոնից, բայց շարունակում է պաշտոնավարել։ Այստեղ մեկ հանգամանքի եմ ուզում անդրադառնալ, որ բոլոր դեպքերում հաճախ այդ հանրային դիսկուրսում ներկայացվում էր այն թեզը, որ դա միակ միջոցն էր արտահերթ խորհրդարանական ընտրություններ կազմակերպելու համար, կարծում եմ բոլորի համար էլ պարզ է, որ դա միակ միջոցը չի եղել։ Այսինքն օրինակ կարելի էր կառավարության վստահության հարցը ներկայացնել ազգային ժողովին, վստահություն չստանար եւ նույն ենթադրենք անձը լիներ պատշաճ վարչապետի պաշտոնակատար։ Բայց խնդիրը եղել է այլ ձևով։ Այսինքն իրականացնել այնպիսի դիրքավորում, որպեսզի նաեւ պաշտոնի դիրքավորման ռեսուրսի գերակայությունը ընդգծվի հանրության առջև։ Բարձր դատարան, տվյալ դեպքում մենք նաև վարչական ռեսուրսի վերաբերյալ բոլոր դեպքերում ես օրենսդրական մեջբերումներ իմ այս պահին չեմ անի, հավասարության սկզբունքի տեսանկյունից խախտումը արդեն իսկ ներկայացվեց, ցանկանում եմ պարզապես ընդգծել, որ վարչական ռեսուրսի չարաշահման վերաբերյալ հարցը ներկայացվել էր պատասխանողի առջև, ներկայացվել էր ոստիկանական ուժերի տեսանկյունից եւ նաեւ այս մասով բարձր դատարան ունենալու ենք միջնորդություն առանձին, կարծում եմ նաև որպես ՎԿ միգուցե լսելու տեսանկյունից, քանի որ ոստիկանական ուժերը դրա վերաբերյալ կան բազմաթիվ տեսանյութեր, նաև դրա մասին քննություն է տեղի ունեցել վարչական դատարանում, մշտապես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի թեկնածու ցուցակը գլխավորող անձին ուղեկցելուց ցանկացած հանրային հավաքի ժամանակ եղել են հարյուրավոր, հազարավոր հասնող քանակի։ Մենք կարծում ենք, որ սա բնավ պատահական չի։ Այն ունեցել է նպատակ, այդպես կոչված chilling effect, այսինքն սառեցնող էֆեկտ տարածելու համար հասարակության վրա։ Այսինքն այն ունեցել է կոնկրետ նպատակ, թե ինչու են նման մեծ ծավալի ոստիկաններ մասնակցում հանրային հավաքներին։ Դա կրկին ուժի գործադրման դրամաբանության մեջ է։ Ի վերջո նաև ուժի գործադրման դրամաբանությունը շարունակվել էր ամբողջ քարոզարշավի ընթացքում, նաև վերածվելով ընդմիջև մուրճի ցուցադրման վարժությունների կամ միջոցառումների ընդմիջև։ Այսինքն այս հանգամանքը նաև բարձր դատարանի կողմից ևս պետք է գնահատականի արժանանա, քանի վարչական դատարանը ունենալով այն տեղեկատվությունը, որը մենք տրամադրել էինք, հետևյալ դիրքորոշումներ ներկայացրել, որ բոլոր դեպքերում ինքը չի կարող ասել, արդյոք նման ծավալի ոստիկանները համաչեն եղել, թե ոչ, հանրային ավակի անվտանգության ապահովման համար նման ծավալը բավարար է եղել, թե ոչ, ավել է եղել, թե ոչ։ Կարծում եմ այս հարցի վերաբերյալ ամենահստակ պատասխանը կարող է տրամադրել հենց ոստիկանությունը սահմանադրական դատարանի առջև։ Մյուս հանգամանքը իհարկե, որ բոլոր դեպքերում վարչական դատարանը մարզպետարանների աշխատակիցների կրթական հաստատության ներկայացումով ասով բոլոր դեպքերում արձանագրեց վարչական ռեսուրսի չարաշահում։ Իհարկե նաև միաժամանակ վարչական դատարան առջև այլ հարցեր էլ ներկայացվել էին, այդ թվում ենթադրենք, որ նախընտրական հանրային հավաքներին մասնակցում էր վարչապետի աշխատակազմից ներկայացուցիչներ, ենթադրենք տեսանկարահանող աշխատանքներ կատարող ԱՄԶ-ը հենց վարչապետի աշխատակազմից էր։ Վարչական դատարանին նաև վարչապետի աշխատակազմի ղեկավարը գրությամբ տեղեկացրեց, որ այո, երեք աշխատակիցներ, որոնք լուսանկարներով մենք ֆիքսել էինք, հանդիսանում են վարչապետի աշխատակազմի աշխատակիցներ, սակայն պարզապես պնդում էին արել, որ այդ պահին իրենք չեն եղել ծառայական պարտականություններ կատարելուց։ Այսինքն օրինակ չորեքշաբթի օրը ցերեկվա ժամին գտնվելով Արարատի մարզում երեք աշխատակիցներ, որոնք հենց վարչապետի աշխատակազմում են, ու կարելի ասել նաև քարոշչական բնույթի գլխարկ դնելով իրենց գլխին, այդ պայն պարզ չէ, արդյոք ծառայական պարտականություն էին կատարում, թե դրանից դուրս էին։ Առնվազն վարչապետի աշխատակազմից նաև նույնիսկ տեղեկություն չէր տրամադրվել, թե այդ անձինք արձակուրդ մեկնել են, թե ոչ։ Բոլոր ասպեկտներով, երբ մենք դիտարկում ենք վարչական ռեսուրսի չարաշահումը, դասական իմաստով բախվում ենք այդ իրավիճակին։ Տեսնում ենք վարչապետի պաշտոնակատար, ով իբր արձակուրդ է մեկնել, բայց երթևեկում է բոլոր վարչապետի, կարելի ասել ոչ պաշտոնակատարին կամ արձակուրդում չգտնվող վարչապետին ծառայողական հնարավորություններով։
դա ծառայական ավտոմեքենան է, դա պետական անվտանգությունն է, դա կարելի ասել բոլոր հնարավոր ռեսուրսները եւ միջոցներն են, որոնք հասանելի են։ Եվ այդ պայմաններում վարչական ռեսուրսի չարաշահման ծավալը, կարծում ենք, որ նախկինում երբևէ նման ծավալի չի եղել, երբևէ։ Մյուս հանգամանքը, դա վերաբերում է օրինակ մի քանի փաստական հանգամանքներ էինք նշել, հիմա ստացվում է օրինակ մայիսի 10-ից սկսվել է նախընտրական քարոզարշավ, այսինքն առնվազն մայիսի 10-ից ընտրական օրենսգիրքը թույլ է տալիս նախընտրական շտաբերի ձևավորումը, քարչական բնույթի աշխատանքների կատարումը, որոշակի սահմանափակումներով, բայց մայիսի 10-ից նշված գործընթացը մեկնարկած։ Բայց այնպես է ստացվում, օրինակ Տավուշի մարզպետը մայիսի 13-ին որոշում է 41.1 միլիոն դրամ բաշխել մարզերի համայնքներին։ Տավուշի մարզպետը ինչի՞ է որոշում դա անել հենց մայիսի 13-ին, հարց է առաջանում։ Իհարկե, երրորդ անձիր դիրքորոշման մեջ նշել է, որ այդ գումարը այդպես էլ չի բաշխվել։ Բայց թե ինչի՞ է մայիսի 13-ին Տավուշի մարզպետը այդ դեպքում ակնարկ տալիս համայնքներին, որ 41.1 միլիոն դրամ բաշխելու է, շատ հետարքիր հարց։ Կարծում եմ առնվազն վարչական ռեսուրսի հետ առնչություն ունի։ Մյուսը, 2021 թվականի մայիսի 20-ին, այսինքն էլ ավելի ընտրական գործընթացի նախընտրական փուլի ակնհայտ իրացման փուլում, կառավարությունը որոշում է ընդունում, որ հենց մայիսի 20-ին պետք է, որն էլ պետք է հունիսի 1-ից էլ ուժի մեջ մտնի, որ գանձապետարանի կողմից վարվող Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցների առանձին ենթահաշիվներում գերավճարի եւ գերավճարից տարբերվող գումարի մնացորդը վերադարձվում է կազմակերպությունների եւ անհատ ձեռնարկատերերի միասնական հաշվին։ Իդեպ ես ողջունում եմ այս նախաձեռնությունը։ Գերավճարի վերադարձի հետ կապված գործընթացները սկիզբ էին առել դեռևս 2016-17 թվականներին։ Հիմա հարց առաջանում սա լավ գործողություն, միանշանակ։ Բայց ո՞նց է ստացվում, որ դա մայիսի 20-ին է արվում։ Իսկ ինչի հարց է առաջանում։ Կառավարության այդ բոլոր անձինք, որոնք կարելի ասել քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ փաստացի սերտաճել են, այսինքն գործադիր իշխանությունը եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, դա գրեթե նույնացված մի մարմին է։ Իրենք չեն պատկերացնում, որ դա նախընտրական քարոզարշավի ընթացքում ակնհայտ առավելություն է տալիս, որից իրենք պետք է զերծ մնան։ Վենետիկի անձնաժողովը, կարծում եմ, մի անգամ չի, որ ասել է, որ նման դեպքերում պետք է առավել զգոնություն ցուցաբերել, զգուշավորություն ցուցաբերել, ընդհուպ մինչև կարելի ասել ծառայական ավտոմեքենան ցույց չտալ, որ դրանով տպավորություն չստեղծվի առավելության ռեսուրսով պայմանավորված, բայց դեղ իրավիճակը այլ էր։ Վարչական ռեսուրսի չարաշահման տեսանկյունից նաև բավականին անհանգստացնող էր երեխաների ներգրավումը նախընտրական քարոզարշավին հենց կրկին վարչապետի պաշտոնակատարի կողմից։ Հիմա ենթադրենք նաև մի տեսարան կար, երբ Սյունիքի, Վայոցձորի, Լոռու մարզեր այցեր կատարելիս հերթական հանրային հավաքից մեկի ժամանակ հնչում է արտահայտություն. «Երեխեք, վստահության հարցա, ես ասում եմ ապագա կա, դուք ծափահարում եք»։ Մարդու իրավունքների պաշտպանը, ի դեպ երեխաների վերաբերյալ այս իրավիճակին, առավել քան հստակ անդրադարձ կատարել էր։ Երբ անձը, ի դեպ, իր խոսքում, երբ արձագանքում էր նախընտրական քարոզարշավ եւ այլ այդ եզրույթներին, ասեց լռության օր եզրույթ։ Լռության օր եզրույթը մշտապես, կարելի ասել, Հայաստանի Հանրապետության բոլոր ընտրությունների ժամանակ թերություններով, դրակակողմերով, բոլոր ընտրությունների, բայց կարծես լռության օրը նշանակում էր լռության օր։ 2021 թվականի հունիսի 19-ն այ այդ լռության օրվա իմաստով պետք է լիներ լռության օր։ Բայց ինչ եղավ այդ օրը։ Քաղաքական 25 ուժերից, որոնք մասնակցում էին նախընտրական գործընթացին, քվեարկության, այսինքն ընտրական գործընթացի սուբյեկտներից, միայն մեկ միավոր, միայն մեկ ուժ վարչապետի պաշտոնակատար քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Իդեպ վարչապետի կեցավայրից Facebook-յան ուղիղ եթերով դիմում է հանրությանը եւ ասում է անպայման մասնակցել ընտրություններին։
Կենտրոնական ընտրական հանձնաժողով այստեղ էլ մի քիչ զարմանալի երևույթ տեղի ունեցավ, բայց դրական իմաստով եմ փորձում ներկայացնել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարգապական միջոց կիրառեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության նկատմամբ, արձանագրեց լրության օրվա խախտումը։ Նշված որոշումը բողոքարկվեց վարչական դատարան, և վարչական դատարանի վճռի ուժով այն անվավեր ճանաչվեց։ Իդեպ, կարծում եմ, գործընկերներս ինձ թույլ չեն տա, որ ես խափեմ, առնվազն այդքան տեղեկացվածությունը ունեմ, կարծես թե դատավորը, որ այդ գործով վճիռը կայացրել է, մինչ վճիռը կայացնելը ներկայացրել էր բացարկի վերաբերյալ մտահոգություն, առնվազն նշել էր, որ որոշակի հանգամանքներ կան, որոնք կարող են բացարկի հիմք հանդիսանալ, բայց որևէ մի դատավարության կողմ բացարկի միջնորդություն չի ներկայացրել։ Առնվազն կարող ենք մեջբերել գործընկերներս այսօր մեջբերեցին, ամանադրական դատարանի որոշումը այնքանով, որքանով վերաբերում է բացարկան ենթակա դատավորներին, որ իրենց որոշումները պետք է իրավական պրակտիկայում կիրառման տեսանկյունից որոշակի սահմանափակումներ ունենան։ Բոլոր դեպքերում ես ոչ թե վարչական դատարանի վճռի մեկնաբանման կամ գնահատման խնդիր եմ բարձրացնում սահմանադրական դատարանի առջև, այլ առնվազն կարծում եմ, որ նշված հարցի լրության օրվա դրությամբ վարչապետի պաշտոնակատարի վարքագծին ընդհանուր ամբողջականության մեջ անդրադարձ պետք է կատարվի։ Եվ մի հետարքիր հանգամանքել, առնվազն կարծես թե նախընտրական գործընթաց ընտրությունները ունեն սկիզբ և ավարտ։ Ավարտը առնվազն քվեարկության օր կարող ենք դիտարկել։ Սկիզբը, ինչպես նկատում ենք այս դեպքում, չէր։ Այսինքն հունիսի 19-ին նաև արձակուրդից է վերադառնում, և դա վարչական ռեսուրսի տեսանկյունից, կարծում եմ, առնվազն հավասարության սկզբունքի տեսանկյունից ակնհայտ խախտում է։ Ակնհայտ վերադառնալ, լինել վարչապետի պաշտոնակատար, վարչապետի ցավայրից դիմել հանրությանը, ասել անպայման, անպայման կգնա ընտրությունների, սա արդյոք ընտրողների կամքի վրա չի ազդել, իհարկե ազդել է, այլ կերպ ուղղակի չի կարող լինել։ Մեկ այլ հանգամանք, որը կարելի ասել այս ընտրական գործընթացի ամենաանհանգստացնող հարցերից մեկն էր, դա վերաբերում է նույն անձի կողմից քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորի թեկնածու և միաժամանակ վարչապետի փաստացի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի կողմից նախընտրական քարոզարշավի ընթացքում հնչեցրած արտահայտությունների։ Այստեղ ուզում եմ շատ հատուկ ընդգծել, որ կրկին խոսքը գնում է գործադիր իշխանության ամենամեծ լծակներով օժտված փաստացի անվտանգության համար երկրի պատասխանատու, փաստացի այնպիսի կարգավիճակ ունեցող, որ իրավապահ մարմինների նկատմամբ վերահսկողություն ունի, որն է նաև փաստացի տեսել ենք, դիմումում էլ հիշատակել էինք, որ ենթադրենք Սյունիքի մարզում կարողանում է խորհրդակցություն հրավիրել, որին ներկայ է գտնվում ԱԱՀ-ի պետը, ոստիկանության պետը, մարզի դատախազը, մարզի քնչականի պետը, ու ուտեղ հենց տեղում հանձնարարականներ ա տալի։ Այս անձը նախընտրական քարոզարշավի ընթացքում ինչպիսի հրետորաբանություն է ցուցաբերել։ Բարձր դատարանից և դատավարության մասնակիցներից ներողություն եմ խնդրում այն արտահայտությունների համար, որոնք ստիպված ուղղակի պետք է մեջբերեմ, բայց սա էական նշանակություն ունի այնքանով, որովհետև սա իսկապես որակական իմաստով ընտրությունների արդյունքների ելքի վրա էական ազդեցություն ունենալու փաստական տալներից մեկն է։ Այսպես 08-06-2021 թվականը քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորի թեկնածու, փաստացի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյան։ Դրանց սաղին բռնելու եմ շինեմ։ 08-06-2021 ճակատից շարեմ, կասեք բռնությունա։ Նորից եմ ընդգծում, խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության ամենաբարձր պաշտոն զբաղեցնող անձի մասին։ Հանկարծ չփորձեք թպրտալ, կարճ ասած այդ համայնքների ղեկավարները ռադ են լինելու, վենդետա է լինելու։ 13-06-2021 ընտրություններից հետո այս պողպատե մանդատով գալու ենք ձեր հետևից։ 13-06-2021 նաև ավակ սերնդի գիտնականների համար, որոնք իրոք ծառայում են գիտությանը
եւ ոչ թե կոռումպացված համակարգերին։ Նրանք ովքեր իսկապես գիտնական են եւ ոչ թե եղել են Ռոբերտի կամ Սերժի նախընտրական քարոզարշավի նախընտրական միմոսներ։ Սա վարչապետի պաշտոնակատար նախընտրական քարոզարշավ։ Այդ նախընտրական քարոզարշավի միմոսներին մենք վռնդելու ենք գիտական էլիտայից, ուղարկենք իրենց տները, թող գնան իրենց թորներով զբաղվեն։ 14/06/2021 թվական։ Աղշարի այս հրապարակում անձամբ ասֆալտին են պարկեցնելու։ 15/06/2021 թվական։ Կկտրենք ծունիկը մնացած Հայաստանին հակադրելու փորձ անող ամեն մի ձեռք։ 15/06/2021 թվական։ Բոլորիդ լիազորում եմ տեղում պողպատ է մանդատավորել ստահակներին։ Այսքանը այս փուլում։ Բարձր դատարան, մենք խոսում ենք նախընտրական քարոզարշավի մասին։ Մենք խոսում ենք Սահմանադրության 7-րդ հոդվացի լույսի ներքո հավասարության սկզբունքի մասին։ Եվ պատկերացրեք մի իրավիճակ, որ գործադիր իշխանության բոլոր լծակներով օժտված անձը նախընտրական քարոզարշավ է անում, ոստիկաններով շրջապատված, անվտանգության աշխատակիցներով շրջապատված, եւ ասում է ճակատից, շարեմ կասեք բռնությունը, հանկարծ չփորձեք թփրտալ եւ այլ։ Արդյոք նման պայմաններում կարող է առհասարակ խոսք լինել ընտրությունների հավասարության ազատ կամ այդության մասին։ Երբ նման լծակներով օժտված անձը թույլ տալիս նման արտահայտություններ։ Իդեպ երրորդ անձի դիկորոշումը այս հարցի վերաբերյալ առավել քան հետաքրքիր էր ինձ։ Այս ինչը ես շարադրեցի, այդ բոլոր ձևակերպումները ստացվում է դրանք քաղաքական սուր հռետորաբանություն։ Դրանք ապելության խոսք չեն։ Դրանք իդեպ, օրինակ, որևէ խնդիր չկա, որ հունիսի 17-ին Հանրապետության հրապարակում, քաղաք Երևան, հանրային հավաքի ժամանակ մի շարք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ իրական մուրջով են եկել հանրային հավաքի։ Իդեպ, ես որքանով որ նկատեցի, ոստիկանապետի տեղակալն է ներկա, որպես հարակից պատասխանողի ներկայացուցիչ, ես հիշում եմ իր հրապարակային խոսքը, օրինակ ինքը ասում էր, որ ինքնին մուրճով հանգալը դա սառը զենք կրելը չէ։ Մենք չենք ասում, որ դա սառը զենք է։ Ուղղակի արդյոք նորմալ է մուրճը ձեռքին քաղաքով քայլել, քարոզանել, քարոզարշավանել։ Սա է ընտրությունների հավասարության, ազատության մտնոլորտը։ Իդեպ այս արտահայտությունների վերաբերյալ կարծում եմ դատախազության մեր գործընկերները տեղյակ կլինեն։ Ներկայացվել էր հաղորդում հատուկ քնչական ծառայության, ներկայացվել էր գլխավոր դատախազին, ինչի՞ հատուկ քնչական ծառայությանը, գլխավոր դատախազը այն ուղարկել էր հատուկ քնչական ծառայություն, եւ հատուկ քնչական ծառայությունը գտավ, որ օրինակ դրան ծաղին բռնելու եմ շինեմ արտահայտությունները հրապարակային անելով, իր մեջ քրեայիրավական որևէ տար չի պարունակում։ Իդեպ զարմանալու տեսանկյունից ես չեմ զարմանում, բարձր դատարան։ Ես ինքս տեղեկացա, որ երբ մենք ընդմիջման մեջ էինք, սահմանադրական դատարանի առջև ներկայանում եմ ինչ-որ ազգային ժողովի պատգամավոր, եւ մատը թափ տալով ցույց տալով սահմանադրական դատարանին, ասում է թող հələ փորձվեն սահմանադրական դատարանի դատավորները անվավեր ճանաչել ընտրության արդյունքները, կլինեն դրա վերաբերյալ իրավական հետևանքներ։ Բնականաբար այդ անձը ոչ ծերփակալված էր, նայած արժը պատգամավոր է, գուցե արժի համաձայնության արձ առաջանար, բայց այդ չի արձ։ Մտնոլորտը, որը մենք տեսնում ենք, այսպիսինն է։ Սա է այն վարքագծային դրսևորումը, որը իրավապահների, դա էլ առանձին իհարկե խումբ հարց է, ծայրահեղ սելեկտիվ դատավարական գործողությունների արդյունքում ունենում ենք այն, ինչ ունենում ենք։ Ինչներ հետաքրքիր այս հարցով, վստահ եմ, քանի որ այս վարչական դատարանի վճիռները հենց կարելի ասել մյուս դիմող սուբյեկտի կողմից էր ներկայացվել, վարչական դատարանը առավել քան հետաքրքիր արձանագրումներ արեց այս դեպքում։ Այնպես էր ստացվել, իդեպ, որ կենտրոնական ընտրական անձնաժողովը ևս խնդիր չէր տեսել այս արտահայտությունների հետ։ Առավազն դա էր իրողությունը։ Բայց վարչական դատարանը խնդիր տեսավ, արձանագրեց, իհարկե արձանագրեց այն տեսանկյունից, որ կուսակցության ուժը կորցրած
ընդհանրաց գրանցումը ճանաչնատություն ենթադրող արարք է։ Այսինքն ինչ որ հետևանք կարգապահական պետք է ունենար։ ԿՀ-ն իհարկե կրկին որևէ գործողություն չէր ձեռնարկել, բայց վարչական դատարանը հետագայում նաև արձանագրեց ԿՀ-ի անգործությունը։ Այս խումբ հարցի վերաբերյալ։ Մյուսը։ Բարձր դատարան մյուս հանգամանքը վերաբերում է նրան, որ մայիսի 10-ից մինչև հունիսի 20-ը ներառյալ և շարունակաբար, մինչ օրս, իրավապահ համակարգի կողմից առավել ընդգծված թիրախավորող է եղել Հայաստան դաշինքի բազմաթիվ ներկայացուցիչների նկատմամբ։ Այս ողջ ընթացքում խոսքը գնում է հարյուրավոր անձանց բերելու այնուհետև ազատ արձակելու մասին։ Դա կոչվում էր, առնվազն ես այս ընթացքում իրավական օգնություն ցուցաբերելու մասով բացահայտեցի, որ պարզվում է, որ դա կոչվում է ստուգողական գործողություններ։ Այսինքն օրինակ առավոտյան ժամը 6:30-ից մարդուն վերում ես ոստիկանության բաժանմունք, սկսում ես տալ հարցեր, սկսում ես շփվել մարդու հետ, չգիտես ինչի հետ ամեն անում ես բերման ենթարկելով, այնուհետև 3 ժամ հետո ասում ես դու ազատ ես։ Եվ այդ մարդիկ լինում են ընդդիմադիր դիրքից հանդես եկող անձինք։ Սա արդյոք ընտրողների կամքի վրա ազդեցություն չեր ունենալու։ Սա արդյոք կազմակերպված բնույթի գործողություն չէ, եթե այն տեղի ունենում սկսված Հայաստան դաշինքի նախընտրական կենտրոնական շտաբի ղեկավարի նկատմամբ Արմեն Գևորգյանը։ Պատկերացրեք, հատուկ քնչական ծառայություն գրեթե տարի քննում է մի քրեական գործ։ Գործը քննվում է, որևէ մի ինչ-որ գործողություն ակտիվ չկա, այդպես հանգիստ քննվում է։ Եվ հենց հայտարարվում է, որ Արմեն Գևորգյանը հանդիսանում է Հայաստան դաշինքի նախընտրական կենտրոնական շտաբի ղեկավարը, արդեն մենք գտնվում ենք մայիսի 10-ից սկսված իրավահարաբերության ռեժիմի մեջ, Արմեն Գևորգյանին կանչում են հատուկ քնչական ծառայություն և մեղադրանք են առաջադրում։ Այդ ո՞նց է տենց ստացվում։ Այսինքն ինչպես է դա հենց տենց համընկնում։ Այսինքն ո՞նց է այդ ժամանակագրությունը այդ ձև ընտրվում։ Մյուս կողմից նաև բարձր դատարան, բացի ոստիկանության, քաղաքական մարմինների գործողությունների մասով, մենք նաև նկատել էինք, որ եղել են դեպքեր, երբ անձը պարզապես հանդես գալով Հայաստան դաշինքի որպես թիմակից համակիր անհապաղ հեռացվել է աշխատանքից։ Օրինակ Գյումրիի թիվ 1 պոլիկլինիկայի տնօրեն հանդիպել է պարզապես մեկ անգամ Հայաստան դաշինքի ներկայացուցիչների, ովքեր այցելել էին Գյումրի։ Հաջորդ օրը իրեն մարզպետի տեղակալի որոշմամբ ազատեցին աշխատանքից, առանց որևէ պատճառաբանության։ Սա արդյոք այն միջավայրն է, երբ ընտրությունները հավասարության սկզբունքի ներքո են իրականացվում։ Կարծում եմ ակնհայտորեն ոչ։ Իդեպ ստուգողական գործողությունների մասով մենք միջնորդությամբ խնդրել էինք բարձր դատարանին, որ նշված հարցը ուշադրության առարկա դառնար, որովհետև ոստիկանության կողմից այդ հարցին անդրադարձ չէր կատարվելու աշխատակարգային որոշմամբ սահմանված հարցադրումների լույսի ներքո։ Այսինքն իրենք պարզապես խոսում էին հարցադրման տեսանկյունից կատարված իրավախախտումների, բայց ստուգողական գործողություն կատարելու համար պարզվում է ոչ մի իրավախախտում պետք չի անել։ Պետք է լինի պարզապես մի անհասկանալի ցակման ահազանգ չակերտներում եւ անձին 3 ժամով տանում են ստուգողական գործողությունների։ Իսկ այդպիսին բավականին լավ ծավալով իրանացվել է։ Մյուս հանգամանքը իհարկե ոստիկանության իրավապահների սելեկտիվ գործողության վերաբերում է նրան, որ ենթադրենք մարդու իրավունքների պաշտպանը հայտարարություն է տարածում, որ հունիսի 17-ին հանրային հավաքին Հայկական պայմանագիր կուսակցության պատգամավորի թեկնածու անձը, ում անունը հիմա միգուցե կդժվարանամ ասել նույնիսկ, բոլոր դեպքերում հարկադրել է մարդկանց մասնակցելու հունիսի 17-ի հանրային հավաքին։ Դրա մասին իդեպ հայտարարություն է տարածում մարդու իրավունքների պաշտպանը։ Իսկ մի հաստատություն, որը սահմանադրական մարմին է, որի կարելի ասել զեկույցներին նույնիսկ հղումներ են տալիս Հայաստանի Հանրապետության դատարանները, եվրոպական դատարանը, դրա վերաբերյալ առնվազն ես բարձր դատարան
Ունեմ համոզմունք, որ քրեական գործ չի արուցվել, ունեմ համոզմունք, որ մեղադրանք չի առաջադրվել, բայց օրինակ Հայաստան դաշինքի անդամ, պատգամավորի թեկնածու, պրոֆեսոր Արմեն Չարչյանի դեպքում անհայտ ծագման Telegram-յան ալիքը մի նյութ է տարածում, 3 ժամ հետո Արմեն Չարչյանը լինում է ձերբակալված։ Այս տարբերակված մոտեցումն էլ բարձր դատարան ցույց է տալիս այն, ինչը ես խոսքի սկզնական մասում ասացի, երբ արչապետի պաշտոնակատարը կարող է պարզապես Սյունիքի մարզում գտնվելով հավաքի քնչականի պետին, մարզի դատախալի, հավաքի ԱՑ պետին, ոստիկանապետին, տեղում անձնականներ 10-ի մի հատ էլ բոլորը պետք է պատժվեն։ Ու հետո էլ ասի, դե գնացեք ձեր գործը արեք։ Սա է պատկերը։ Ուրեմն մյուս կողմից նաև հենց ամենակարևոր օրը հունիսի 20-ին քվեարկության օրն է։ Ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում, երբ ոստիկանությունը առնվազն պետք է վստահ լինենք, չէ՞ որ օպերատիվ իրավիճակին տիրապետում է։ Չէ՞ որ դա է ոստիկանության նաև գործառույթներից մեկը արարքների կանխարգելումը։ Ամբողջ Երևան քաղաքով տարածվում են թռուցիկներ, Հայաստան դաշինքը վարկաբեկող, Հայաստան դաշինքը անվանարկող եւ այլն գառումներով։ Խուլիգանական ձև, իսկն ամբողջ քաղաքի փողոցները թռուցիկներ բաժանած, իսկն փողոցում շպրտած, այլ կերպ ասած։ Ոստիկանությունը կանխարգել է այդ գործողությունը։ Ոչ։ Ոստիկանությունը անհապաղ արձագանքեց այդ դեպքին։ Ոչ։ Հիմա եթե այդ նույնը հակառակ կողմից արվեր, կլիներ արձագանք, կարծում եմ 1 ժամում կլիներ։ Նույն իրավիճակը նաև Հայաստան դաշինքի պաստառներին է վերաբերում։ Նախընտրական շրջանում արդեն նույնիսկ զավեշտի էր այդ իրավիճակը վերածվում, որ մշտապես ինչ-որ մի իրավիճակում միշտ պետք է ինչ-որ զարգացման դեպքում տուժեին Հայաստան դաշինքի նախընտրական պաստառները։ Ավելին, բարձր դատարան, նույնիսկ կա տեսանյութ, որը ես կրիչով փոխանցել եմ դատարանին, երբ վարչապետի պաշտոնակատարը պետք է այցելի Սյունիքի մարզ, այնտեղ կանգնած է Սյունիքի մարզի մարզպետը, ոստիկաններ, պատգամավորներ, պատգամավորի թեկնածուներ, եւ տեսանյութով ուղիղ երևում է, ոնց է միանց քարով խփում Հայաստան դաշինքի պաստառին։ Այդ անձը ձերբակալվել է, վստահեցնում եմ ձեզ, ոչ։ Ոնց կարելի է ձերբակալել այդ անձին։ Բարձր դատարան, նաև չեմ կարող ուղղակի չնշել, որովհետև կարծում եմ նաև դատական դեպարտամենտը, եթե պետք է տեղեկություններ տրամադրեր, նաև կարող էր տրամադրել այն բացառիկ իրավիճակի վերաբերյալ, երբ հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության դատավորներից մեկը տրամադրել էր թույլտվություն, որոշում, խուզարկություն կատարելու համար Հայաստան դաշինքի շտաբերի պատասխանատուների մոտ։ Կարող է լինել նման իրավիճակ։ Կարող է։ Բայց պատկերացրեք, դատարան ասում է, օրինակ, որ այն կարելի է կատարել 4 օրվա ընթացքում։ Իսկ որոշակի այցողության տեղ է տալիս։ Չնայած որոշման մեջ նաև ուղղակիորեն նշում է հենց Հայաստան դաշինք բառը։ Իսկ ոչ թե փաստորեն անձն է էական, այլ այն, որ անձը Հայաստան դաշինքի հետ առնչություն ունի։ Հիմա հունիսի 20-ին Սյունիքի մարզում գալիս են եւ Հայաստան դաշինքի նախընտրական շտաբերում խուզարկություն են իրականացնում։ Փնտրելով ինչ, քվեաթերթիկներ, հաստատցի տպելու սարք։ Բարձր դատարան, սա քվեարկության օրն է։ Ամենապատասխանատու օրը, ամենակարևոր օրը, ընտրությունների ամփոփման օրը։ Բայց Հայաստան դաշինքի դեպքում կատարվում են խուզարկություններ։ Սա կարելի ասել ապա համակարգի հետ կապված։ Թվով 6-րդ խնդիրը ընտրախախտումների վերաբերում է Հ քաղաքացու անձնագիր ունեցող բազմաթիվ անձանց անձնագրային եւ վիզաների վարչության կողմից չեն տրամադրվել հնարավորություն ընտրությանը մասնակցելու վերաբերյալ։ Եվ դա կատարվել է հայեցողաբար։ Ես իհարկե նկատեցի նաև, որ նշված տեղեկատվությունը ոստիկանությունից ևս չի պահանջվել։ Մինչդեռ սա շատ էական հանգամանք է բարձր դատարան, նաև դրանով ուզում եմ զեկուցողի ուշադրությունը հրավիրեմ այս հարցին, քանի որ իսկապես անձնագրային վիզաների վարչության կողմից դրսևորվել է հայեցողաբար կամ այական մոտեցում։ Ի վերջո ելակետը հետևյալն է։
Ես չեմ ուզում շատ մանրամասների անցնել, բայց մանրամասները, եթե կարիքը կլինի քննարկելու, ես կարծում եմ դրա անհրաժեշտությունը առաջանալու է։ Մենք կարող ենք նաև անցնել դռնփակ ռեժիմի նշված հարցը ավելի մանրամասն քննարկելու համար, բայց ելակետը հետևյալ։ Եթե մարդը ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր, ուրեմն պետք է ունենա հնարավորություն ընտրություններին մասնակցելու։ Իսկ այնպիսի պատասխանը, օրինակ, ելնելով Վրոգրյալից, 2021 թվականի հունիսի 25-ին կայանալիք արտահերթ ընտրություններին մասնակցելու նպատակով ըստ գտնվելու վայրի ընտրողների ցուցակումը ընդգրկելու վերաբերյալ տեղեկանքը մերժվում է այն պարագայում, երբ հաստատվում է, որ անձը ունի քաղաքացու անձնագիր, իրավական աբսուրդ է, կամայականություն է, եւ նորից եմ ասում, սրանով կրկին ուղղակի ազդեցություն են ունեցել ընտրությունների, նախընտրական քարոզարշավի եւ բուն ընտրությունների վրա։ Եթե մարդը ունի քաղաքացու անձնագիր, ի՞նչ սահմանափակման մասին է խոսքը։ Այստեղ կարող է հարց հնչել։ Իսկ արդյոք այդ դեպքերում, օրինակ, դատական կարգով բողոքարկվել են դրանք, թե ոչ։ Բարձր դատարան առնվազն կանխավարկած է հետևյալը, չէ՞, որ իրավասու վարչական մարմինը պետք է դրսևորի օրինական վարքագիծ։ Բացառությունը դատարան դիմելն է։ Հիմա եթե ոսկանությունը համատարած նման պատասխան է տրամադրում, մենք նաև որոշակի իրավագիտական խնդիր ունենք։ Առնվազն այն տեղեկատվությունը, որը ես ստացել եմ, վերաբերում է նրան, որ սա եղել է համատարած, սա եղել է կամայական ձևով, եւ նաեւ եղել են դեպքեր, որ այն նույն անձին, որոնք դիմել են, չեն ստացել, համանման կարգավիճակով գտնվող անձին ստացել են։ Այդ ոնց է ստացվում, պատկերացում չունեմ։ Բայց դե մեր ոստիկանությունն էլ հիմա այդ ձևա։ Հունիսի 20-ին նաեւ ոստիկանության կողմից տեղեկանքներ են տրամադրվել։ Տեսեք, երրորդ անձի դիրքորոշումը ուսումնասիրելով կարծես թե որոշակի թուրը մռնում է տեղի ունեցել, դին խնդիր ենք մենք բարձրաձայն։ Հունիսի 20-ին է կարան տեղեկանք ստանա։ Բայց եթե անձը հաշվառում չունի, հունիսի 20-ին տեղեկանք չի կարա ստանա։ Պետք է հաշվառում ունենա, ասի այստեղ եմ հաշվառված, ուզում եմ գնամ ուրիշտեղ ընտրեմ, հա հունիսի 20-ին դիմեց։ Բայց այդ հունիսի 20-ին ո՞նց են տալի մարդու, ով հաշվառում չունի։ Հիմա հարց առաջանում, բա քանի տեն դեպքով են տվել։ Առասակ հարց առաջանում, քանի անձի են ընտրության օրը տրամադրել նման տեղեկանք։ Ինչ ծավալա դա հանդիսած։ Նաև շատ հետարքիր կլիներ հնարավորության դեպքում համեմատական իմանալ։ Օրինակ 2018 թվականի ընտրությունների ժամանակ քվեարության օրը ոստիկանությունը քանի տեղեկանք է տրամադրել։ Այնուհետև 2021 թվականի հունիսի 20-ին։ Իդեպ այն խումբը, որի մասին խոսում եմ, անձանց, որոնք ունեն քաղաքացու անձնագիր, որոնք փաստացի գտնվում են Հայաստանում, ըստ էության շուրջ 90,000 մարդու մասին է խոսքը։ Հիմա այդ մարդիկ կարողացել են մասնակցել այս ընտրություններին, թե ոստիկանությունը ուղղակի ասել է, գիտեք ինչ կա, դուք ունեք քաղաքացու անձնագիր, բայց չեք կարա մասնակցել։ Այսա կարելի է իսկապես պարզել, որտեւ առնվազն մեր տեղեկությունները, որոնք ունենք, նաև աստերը, որոնք ներկայացրել են, հաստատում են այն, որ նշված դեպքում եւս հավասարության սկզբունքը խախտվել է սահմանության 7-րդ հոդվածը։ Բարձր դատարան, մյուս խնդիրը վերաբերում է, իհարկե, կենտրոնական ընտրական հանձնաժողովում հունիսի 27-ին այս հարցը ես քննարկվեց, բայց ես կարծում եմ բնավ դրա վերաբերյալ սպառիչ պատասխան չտրվեց։ Քվեարկությանը մասնակցել 23790 քաղաքացի, որոնք քվեարկել են ոչ կենսաչափական անձնագրով, հետաբար առանց համապատասխան տրամադրվող կտրոնի վրա լուսանկարի առկայության։ Բարձր դատարան, ես այս հարցի վերաբերյալ ուզում եմ սենց մի քանի փուլերով մոտենալ։ Առաջինը, ինչ եղավ 2016 թվականի ընտրական օրենսգիրքը ընդունելով։ Ընտրական օրենսգիրքը նոր մեխանիզմներ առաջարկեց անձի ինքնությունը նույնացնելու, վերիֆիկացնելու։ Կարելի ասել, Հայաստանի Հանրապետությունը միլիոնավոր դոլարներ ծախսեց նրա համար, որ այդ սարքերը ձեռք բերվեն, որ այդ կտրոնը դուրս գա լուսանկարով, որ անձի ինքնությունը ճշելու ավելի բարձր շեմ նախատեսվի,
2016 թվականին ընդունված ընտրական օրենսգիրքը բացառություն նախատեսում էր, որ նաև կարող են լինել իրավիճակներ, որ այդ կտրոնի վրա լուսանկարը դուրս չգա, խոսքը վերաբերում էր մինչև 2008 թվականի հունվարի 1-ը տրամադրված ոչ կենսաչափական անձնագրեր։ Հիմա ինձ մոտ առնվազն տպավորությունս հետևյալ։ 2018-ին նշված հարցի վերաբերյալ պետության պոզիտիվ պարտականությունը սկսել է գործել։ 2008 թվականից մինչև 18 թվականը բոլոր դեպքերում մենք ունենք 10 տարվա ռեժիմ։ Անձնագրի վավերականությունը 10 տարի կարող է երկարաձգվել, եթե դեռ պիտանելիության շեմը հաղթահարում։ Հիմա պետությունը, իմանալով, որ միլիոնավոր դոլարներ է ծախսել ընտրական գործընթացը առավել թափանցիկ, պատշաճ, վերիֆիկացման մեխանիզմով կազմակերպելու համար, չի կարողացել 2021 թվականին այս հարցը լուծել։ Չէ՞ որ սա պետության պոզիտիվ պարտականություն։ Ասել, որ գիտեք ինչ, դե կարող է լինել, որ 23790 քաղաքացի, հա, գալիս են անձնագրով, անձնագիրը հին է, լուսանկարը չկա, բազայում, դրա համար դուրս չի գալ։ Օրինակ, թող վստահված անձին եւ հանձնաժողովի անդամները ուշադիր լինեն։ Ես կարծում եմ նման մեկնաբանման դեպքում միգուցե պետք է ամբողջ ընտրական գործընթացի պրոցեսը փոխանցել հանձնաժողովի անդամների եւ վստահված անձանց։ Պետության կազմակերպչական պարտականությունը որտեղ է։ Հենց այստեղ է։ Պետությունը պարտավոր էր այս խնդիրը լուծել այնպես, որ այլ ասել 66-րդ հոդվածի ընդհանուր կանոն կառուցակարգը, որ անձը գալիս է անձնագրով, անձնագիրը անցկացվում է, մատնահետքը դրվում է, դուրս է գալիս լուսանկարով կտրոն, սա վերիֆիկացման մեխանիզմ։ Պետությունը սա պետք է ապահովեր։ 2021 թվականին ենք, մինչև հիմա սա չի ապահովվել։ Եվ 23790 քաղաքացի չունի լուսանկարով կտրոն, որը արդյոք դժվարացնում է պրոցեսը վերահսկողության, դժվարացնում է, արդյոք ռիսկեր է անձինք իրականում ուրիշ անձինք լինեն։ Պարզապես մաշած պասպորտ, հեշտ իրավիճակ կեղծիկ կազմակերպելու համար, այո, կարող են, եւ վստահ կարող եմ ասել, որ նաեւ կարող են եւ լինել։ Սրա հակառակը հերքելու խնդիրը ամբողջ նրանում է, որ պետք է այդ վերիֆիկացման մեխանիզմը գործի։ Իսկ եթե չի գործում, ունենում ենք այնինչ ունենք։ Հիմա տվյալ դեպքում պետություն, իդեմս նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովին է, ի՞նչ է նախաձեռնել, որ այս խնդիրը լուծի։ 2016 թվականին ընդունվել է ընտրական օրենսգիրք, ընտրական օրենսգիրք, որը ունի մի քանի կանոններից բացառություններ, բացառություններ, իդե։ Եթե ուն թիվը ոչ թե լիներ 23000, այլ լիներ 230, միգուցե կարելի էր քննել, ասել, գիտեք, պետությունը իր պարտականությունը կատարել է, 230-ն էլ դեպք մնացել է, տեխնիկական խնդիր է, բայց 23000-ը, դա մենք խոսում ենք ամեն դեպքում բավականին կշիռ ունեցող քվեի մասին։ Հիմա այս պայմաններում պետությունը իր պարտականությունը կատարել է, թե ոչ։ Կարծում եմ ակնհայտ է, որ չի կատարել, որովհետև ընտրական օրենսգրքի 66-րդ հոդվածի դրույթը այնքանով, որքանով ոչ կենսաչափական անձնագրերի կամ առհասարակ անվավեր նույնիսկ անձնագրի օգտագործումը թույլ է տալիս ընտրական գործընթացում անցումային նորմ է եղել իր էությամբ, անցումային բնույթի։ Հակառակ դեպքում ինչի համար այս մեխանիզմը նախատեսվել բարձր դատարան։ Իսկին Հայաստանի Հանրապետությունը սահմանադրական օրենքի մակարդակով ընդունում է մի հատ մեխանիզմ, սարքերը բերում է, բերում է նաև այդ լուսանկարի բազայի ձևակերպման կառուցակարգերը, օրենքով էլ նախատեսում է այս մեխանիզմը, որ 5 տարի հետո դա հələ չաշխատի։ Է, հենա ինչի էր դի դրվում, որ այս հարցն է առաջանում բարձր դատարան։ Գտնում եմ, որ նշված իրավիճակում 23790 քաղաքացու դեպքում էլ հնարավոր չի եղել պատշաճ ստուգումը իրականացնել։ Իսկ պատշաճ ստուգումը հենց ըստ ընտրական օրենսգրքի 66-րդ հոդվածի հանդիսանում է այն, որ լուսանկարի կտրոնը դուրս է գալիս, անձնագիրն էլ աշխատում է, սա է կանոնը։ Այս դեպքում դա չի եղել։ Ինչ են ասում 3-րդ անձը եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Ամենայն հավանականությամբ ասելու են, որ այդ 23000-ի մեջ 10993-ը զորամասում հաշվառված անձանց ընտրություններնի մասնակցության հանգամանք։
բայց սա էլ ավելի մեծ խնդիր է։ Այսինքն մենք այդ 23,000-ի խնդիրը հենց ֆիքսում ենք ու ավելի բարձրացնում ենք իրավիճակը։ 10,993 զինվորականի ձայն։ Բարձր դատարան առնվազն ես գտնում եմ, որ մենք այո պետք է որպես վկայի կարգավիճակով հրավիրենք զինված ուժերի գլխավոր շտաբի պետին պարզելու համար։ Արդյոք իսկապես 10,993 զինծառայող է մասնակցել։ Սա է եղել թիվը։ Առնվազն հրապարակված տվյալը մենք գործում ենք նման թվի։ Բայց արդյոք ստեղ մի խնդիր չկա։ Հարց է առաջանում։ Իսկ այս մասով արդյոք ընտանիքի անդամները ևս ընդգրկված են։ Այս ընդհանուր առանձին ցուցակի մեջ։ Առասպես զինծառայողների ցուցակի վերաբերյալ մի շարք հանգամանքներ կա, որոնք պետք է պատշաճ քննության առ դառնան, եւ ես կարծում եմ նաեւ ծամանադրականության գնահատման տեսանկյունից առասարակ ընդրական օրենսգրքի վերաբերելի դերույթներ։ Զինծառայողների վերաբերյալ պրոցեսը ամբողջությամբ գախնի։ Գախնի այն ընդհանուր տեղամասերը, որտեղ իրենք պետք է քվեարկեն։ Գախնի է ցուցակը ինչպես է ձևավորվում։ Գախնի է ովքեր լինում ցուցակում, ովքեր չեն լինում ցուցակում։ Այս ամբողջը գախնի է։ Բայց մեկ բացառություն կա այստեղ։ Գախնի է բոլոր քաղաքական ուժերի համար, որոնք իշխանություն չեն։ Իսկ որոնք որ իշխանություն են, գախնի չէ։ Առանց որևէ օրենքի խախտման։ Հիմա ենթադրենք, եթե քաղաքական մի ուժի առաջին համարը վարապետի պաշտոնակատարն է, օրինակ, հա, ասենք հիպոթետիկ իրավիճակ ենք վերցնում, արդյոք ինքը չի կարող ցկացած պահի ստանալ բոլոր զինծառայողների վերաբերյալ ամբողջական տեղեկատվություն։ Կարող է ստան, որովհետև ունի գաղտնիության ամենամեծ թույլատրելիության բաժին։ Անդիմադիր ուժերը ունեն, իհարկե, որ մի հասարակական կազմակերպություն, վերահսկողական գործառույթ իրականացնող կազմակերպություն ունի, իհարկե չունի։ Սա արդյոք հավասարության տեսանկյունից երաշխավորում է սահմանության 7-րդ հոդվածի պահանջները, իհարկե ոչ։ Արդյոք սա ընտրական օրենսգրքի կրկին նույն 66-րդ հոդվածով ներդրված այդ կարևոր ինստիտուտի անձի նույնականացումը ստուգելու տեսանկյունից բավարարում է չափանիշին 10,993 ձայների։ Իդեպ ես սա կրկին ուզում եմ նշել բարձր դատարան, չակերտներում եմ դիտարկում այս թիվը, որովհետև սրա վերաբերյալ առնվազն ես որոշակի պարզաբանումներ գտնում եմ, որ պետք է տանանք բոլորս, որտեղ որոշակիորեն տարակուսանք առաջացնի։ Նման թիվ չպետք է որ լինի։ Բայց բոլոր դեպքերում նաև բարձր դատարան այս ամենին բարձր դատարան իմ ժամացույցով 18:00 Ճիշտ ասած մեր ժամացույցով էլ է 18:00 Բանակում են դուք